Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 26-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտի արտադրություն իրականացնող CPS Սիգարոն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 9 միլիարդ 197 միլիոն 132 հազար դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 7 միլիարդ 908 միլիոն 734 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 1 միլիարդ 288 միլիոն 398 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 2 միլիարդ 476 միլիոն 78 հազար դրամ շահութհարկի գծով է վճարել, 995 միլիոն 798 հազար դրամ եկամտային հարկի գծով, 2 միլիարդ 8 միլիոն 474 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 3 միլիարդ 405 միլիոն 114 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 311 միլիոն 667 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։